Sí, que nuestro siguiente y el de vos, nuestros clientes, son de Chimonites y Carmenios. María Ravot. Լիտվայի վարչապետ Ինգրիդ Աշիմանիտեի և ԿՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամլո։ Ասուլիս եմ խոսքը փոխանցում եմ վարչապետներին, որից հետո կարողանանք մեկ հարց տալ Լիտվայի վարչապետ։ Շատ շնորհակալություն։ Շատ հաճելի է Լիտվայում և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջին պաշտոնական այցելությամբ գտնվում է Լիտվայում։ Մեր երկրները բարեկամական հարաբերություններ ունեն, վաղուց ունենք բարեկամական հարաբերություններ և կարծում եմ, որ կարողանա շատ բան անել միասին, Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ միասին, շատ բան անել, որպեսզի մեր հարաբերություններն ավելի ծերտանան, համոզված եմ, դա անելու ուղիներ կգտնենք։ Այս տարի տոնում ենք մեր հիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Հիվանագիտական հարաբերությունների վերականգնման տարեդարձը նշում ենք մի շարք պետությունների հետ, սակայն մեն մի քանի պետությունների ներկայացուցիչների հետ ենք հասցրել հանդիպել և շատ ուրախ եմ, որ այս հանդիպումը տեղի է ունենում։ Շուտով մեր մայրաքաղաքները կապակցվեն ուղիղ թռիչքով և դա մեր ժողովուրդներին թույլ կտա միմյանց պետություններն ավելի լավ ճանաչել և շարունակել խորացնել մեր հարաբերությունները։ Անշուշտ մենք այս հանդիպումը չենք կարող անցկացնել և չքննարկել մատանավերները, որոնք ծառացած են բոլոր պետությունների առջև։ Համաշխարհային COVID համավարակը, մասնավորապես մենք շատ հաջող փորձունենք մեր ուժ աշխատողները հաջողություն են ցուցաբերել Հայաստանին, մեր կառավարությունը երկու որոշում է կայացրել Հայաստանի ժողովրդին պատվաս լայնյուս նվիրաբերելու մասին, ես ուսով եմ մենք կարողանանք այս հնձվի հաշտահարման գործում աջակցել, մենք կողթենք կարավարությունն այդ հարցի հետ կապված։ Հառողջապահության նախարարությունների միջև ստորագրված համաձայնագիր երախտապարտ է Հայաստանի կառավարությանը, որ անդրադառնում է, արձագանքում է անօրինական միգրացիայի խնդիրներին, հրատապ կարիքներից մեկը թարգմանիչների ապահովման անհրաժեշտությունն է, թարգմանիչները անհրաժեշտ հաղորդակցվելու համար սահմանը ապօրինի հատած անձանց հետ և Հայաստանը մեզ օգնեց տրամադրելով Քուրմանջի լեզվի թարգմանիչներ, մենք շատ բարձր ենք գնահատում այդ աջակցությունը։ Ինչպես տեսանք, Հայաստանը վերջերս տեղի ունեցած ընտրությունների արդյունքում ժողովրդավարության աջակցությունը շատ ուժեր է, վարչապետը և նրա քաղաքական ուժը վիթարի աջակցություն ստացան, բարեփոխումները և ժողովրդավարական փոփոխությունները վիթարի աջակցություն ստացան։ Ես կարծում եմ, որ տեխնիկական դիտելիքի և փորձի ու լավագույն փորձի և լուծումների փոխանակումը խաղված սխալներից խաղված դասերը և այլ ընտրանքների մասին տեղեկությունների փոխանակումը կարող են օգտակար լինել։ Մենք երկար ուղի ենք անցել, մենք հարուստ փորձ ենք կուտակել, մենք այս փորձը փոխանակում ենք, փոխանակել ենք և ավելի ինտենսիվորեն դա ապագայում փոխայլելու ենք։ Այս այցի ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետը կայցելի Լիտվայի որոշ պետական մարմիններ, որոնք կմասնակցեն Լիտվայի
փորձը փոխանակելու։ Մասնավորապես թափոնների վրա մշակման և այլ բնագավառները։ Եվրամիության մակարդակում մենք սատարում ենք, որպիսի Եվրամիության հաստատությունները մասնակից լինեն տարածաշրջանային մարտահրավերների հաղթահարմանը և աջակցություն ցուցաբերեն։ Ընդհանուր վերջերս Եվրամիության և Հայաստանի միջև ստորագրվեց համապատմակ և խորասված գործընկերության համաձայնագիրը, համապարպակ և ընդլանված գործընկերության համաձայնագիրը և այդ համաձայնագիրը հիման վրա մի շատ բարեփոխումներ են իրականացվելու։ Մենք հավատացած ենք, որ եվրոպական կառույցները իրենց աջակցությամբ, իրենց մասնակցությամբ շատ կարևոր դեր պետք է ունենան, շատ կարևոր դեր ունեն պահպանման վերահաստատման և պահպանման մեխանիզմներն են շատ կարևոր։ Մենք պատրաստ ենք Հայաստանի բարեկամը լինել նաև ապագայում։ շատ շնորհակալություն։ Հարցում մեծարգող տիկին վարչապետ, սանվածային լրատվության միջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ և պարոնակ, ելույթի սկզբում ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել Լիտվայի վարչապետ տիկին Ինգրիդա Շիմոնիտեին Լիտվա պաշտոնական այց կատարելու հրավերի, ինչպես նաև ինձ և պատվիրակության անդամներին ցուցաբերած ջերմ ու ընկալության համար։ Լիտվան Եվրոպական Միությունում մեր առանցքային գործընկերներից է և ես բարձր եմ գնահատում այս հնարավորությունը հանդիպելու Լիտվայի վարչապետի, նախագահի և խորհրդարանի ղեկավարի հետ մեր երկկողմ օրակարգը քննարկելու, ինչպես նաև Եվրամիության հետ Հայաստանի համագործակցության վերաբերյալ և տարածաշրջանում տիրող իրավիճակի մասին տեսակետներ փոխանակելու համար։ Հայաստանն ու Լիտվան կապված են բազմաթիվ թելերով, ժողովրդավարական արժեքները և մեր ժողովրդների միջև գոյություն ունեցող ավանդական բարեկամական հարաբերությունները ամուր հիմք են ստեղծել երկկողմ համագործակցության համար ամենատարբեր ոլորտներում։ Այսօր մենք ունենք չօգտագործված ներուժ մեր համագործակցությունը ընդլայնելու զբոսաշրջության, տեղեկատվական տեխնոլոգիաների, կանաչ տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, սննդի վերամշակման և արդյունաբերության ոլորտներում։ Հայաստանը դինամիկ հարաբերություններ ունի Եվրոպական Միության հետ, իսկ Լիտվան որպես բարեկամ պետություն և արևելյան գործընկերության աջակից կարող է կարևոր դերակատարում ունենալ Եվրամիության հետ Հայաստանի երկխոսության և համագործակցության խթանման հարցում։ Մեր հանդիպմանը ես իմ գործընկերոջը տեղեկացրեցի մեր տարածաշրջանում տիրող իրավիճակի և վերջին մի քանի ամիսների ընթացքում տեղի ունեցած զարգացումների մասին։ Մասնավորապես շեշտեցի, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական համապարփակ և կայուն կարգավորումը պետք է իրականացվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների աջակցությունը վայելող հայտնի սկզբունքների հիման վրա։ Մենք բարձր ենք գնահատում Լեռնային Ղարաբաղի հակամարտության նկատմամբ Լիտվայի որդեգրած հավասարակշռված և կառուցողական դիրքորոշումը։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր կառավարության կողմից ցուցաբերված մարդասիրական օգնությունը դիմակայելու այն մարտահրավերներին, որոնց բախվել է մեր ժողովուրդը վերջին մեկ տարվա ընթացքում։ Այս առումով կցանկանայի նաև երախտագիտությամբ հիշատակել Հայաստանի 50,000 չափաբաժին պատվաստանյութ տրամադրելու ձեր որոշումը, տիկին վարչապետ։ Գործընկերոջս տեղեկացրել եմ նաև հունիսի 20-ի արտահերթ խորհրդանական ընտրությունների մասին, որոնց արդյունքներով հնարավոր եղավ հաղթահարել ներքաղաքական ճգնաժամը Հայաստանի Հանրապետությունում և հանրային հուզումների մթնոլորտը։ Դրանք Հայաստանում տեղի ունեցած երկրորդ ամընդմեջ ընտրություններն են, որոնք միջազգային դիտորդների կողմից որակվել են որպես ազատ, արդար և մրցունակ։ Ընտրությունների արդյունքում մեր կառավարությունը մանդատ ստացավ աշխատելու մեր ժողովրդի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու ուղղությամբ մի ռազմավարական նպատակ, որն արձանագրված է մեր կառավարության գործունեության ծրագրում։ Այս առափուցքային նպատակին մենք մտադիր ենք հասնել երկխոսության և մեր տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտի հաղթահարման միջոցով։ Մենք վճռական ենք անցնելու այս ճանապարհը, սակայն ափսոսանքով պետք է նշել, որ հրադադարի ռեժիմի մշտական խախտումները
ռազմագերիների, պատանդների այլ պահվող անձանց վերադարձի խնդիրը երակող համատեղ հայտարարությունների հայտարարության, ես նկատի ունեմ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, կամայական մեկնաբանությունները եւ ագրեսիվ հռետորաբանությունը շարունակում են սրել իրավիճակը, խոչընդոտելով տարածաշրջանի բոլոր ժողովուրդների համար այնքան անհրաժեշտ ամուր եւ հարատեւ խաղաղության հաստատմանը։ Բայց ուզում եմ նաեւ ընդգծել, որ անկախ այս հանգամանքներից մենք շարունակաբար եւ հետեւողական անհոգնել հետեւելու ենք տարածաշրջանում խաղաղության հաստատման օրակարգին եւ շատ ուրախ եմ, որ մեր միջազգային գործընկերների ընկալումը մեր այս օրակարգի նկատմամբ շարունակաբար մեծանում է։ Մեկ անգամ եւս ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Շիմոնիտեին հյուրընկալության եւ ջերմ ընդունելության համար եւ օգտվելով առիթից ուզում եմ նաեւ նրան հրավիրել պաշտոնական այցով այցելել Հայաստանի Հանրապետություն։ Public Television of Armenia, Maya Khachatryan. My question is for both friends. Շնորհակալ եմ, ես իմ խոսքում անդրադարձա ձեր բարձրացած բոլոր հարցերին եւ կարծում եմ, որ ինչպես արդեն նշեցի, մենք պետք է հետևողական լինենք մեր հռչակած եւ որդեգրած օրակարգում եւ նաեւ մանրամասնենք մեր պատկերացումները բոլոր հարցերի լուծման վերաբերյալ։ Տեսեք, ուզում եմ ընդգծել, որ տարածաշրջանային կոմունիկացիաների հաղորդակցության ուղիների բացումը այս առումով շատ կարևոր է եւ պիտի ընդգծեմ, որ նախկինում էլ առիթ եմ ունեցել ասել, որ հաղորդակցության ուղիների ապաշրջափակման այնպիսի եւ կոմունիկացիաների բացման այնպիսի սցենարներ պիտի որդեգրվեն, որոնք ոչ թե խորացնեն մեկուսացումը տարածաշրջանի երկրների եւ ժողովուրդների միմյանցից, այլ ընդհակառակը նրանց խաղաղ գոյակցության համար պայմաններ ստեղծեն։ Ուրախությամբ պիտի արձանագրենք, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը ըստ էության սկսել է ակտիվացնել իր գործունեությունը եւ պիտի արձանագրեն, որ դրական եմ համարում Նյու Յորքում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել սկսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը, որը իմ կարծիքով պիտի մեկնարկի դրա համար անհրաժեշտ պայմանների ստեղծմամբ եւ իհարկե գերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց օրը առաջ վերադարձը շատ կարեւոր խնդիր է։ Ես երեկել մեր համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ առիթ ունեցա ասելու, որ ինչպես նախկինում եմ հայտարարել, պատրաստ եմ հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ, մասնավորապես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո, եւ Ադրբեջանը բարձրացնում է հումանիտար սպառնալիք ներկայացնող ականապատ դաշտերի քարտեզների հարցը։ Մենք քարտեզների մի մասը փոխանցել ենք եւ ինչպես երեկ ասացի, այդ պոտենցիալ հանդիպման ընթառաջ ես պատրաստ եմ ինձ հետ վերցնել բոլոր այդ օրինակ քարտեզները, որոնք հումանիտար սպառնալիք են ներկայացնում եւ անվտանգային գործառույթ ունեն մեզ համար, եւ հույս ունեմ, որ Ադրբեջանի նախագահն էլ իր հերթին իր հետ կբերի պայմանական կամ ուղիղ իմաստով Ադրբեջանում պահվող գերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց, ընդ որում տվյալ դեպքում պետք է նկատի ունենալ ոչ միայն նրանց, որոնց գերեվարված լինելու փաստը հաստատված է պաշտոնապես,
այլև այն մեր քաղաքացիներին, որոնք մեր տեղեկություններով գտնվում են Ադրբեջանում, բայց նրանց գերեվարված լինելու փաստը հաստատված չէ։ Նկատի ունեմ, հեշտ չէ քաղաք զարգացման դարաշրջան բացելու օրակարգը իրականացնելը, և մենք, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ խաղաղություն այլ ընտրանք չունի, և մենք քայլ առ քայլ հետևողականորեն պիտի իրականություն դարձնենք այդ օրակարգը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, քանի որ հարցը ուղված էր նաև ինձ։ Ես շատ ավելացնելու բան չունեմ, ես կարծում եմ, որ բոլորը, այդ թվում մենք, հույս ենք պայպայում, որ հնարավոր կլինի վերադառնալ հակամարտության քաղաքական կարգավորմանը։ Մինսկի խմբի համանախագահների հովանուներ կողմից եմ լսել, որ եղել են որոշ դրական փոփոխություններ, վարչապետ նշեց նախարարների հանդիպումը, կարծում եմ, որ դա միակ դրական իրադարձությունը չէ Եվրամիության հակարձակով, մենք մի շարք քաղաքական առաջնորդներ ունենք, ովքեր իսրտե և անկեղծորեն մտածում են տարածաշրջանում անվտանգության և խաղաղության մասին, ուստի ես հավատացած եմ, համոզված եմ, որ Եվրոպական Միությունը բավարար ուշադրություն կդարձնի այս խնդրին, և նաև պրակտիկ խորհուրդներով և լուծումներով կօգնի հակամարտության գործնական կարգավորմանը։ Ադրբեջանի նախագահը ցանկություն է հայտնել ձեզ հնարավորինս շուտ հանդիպելու։ Դուք էլ եք ասում, որ իրեն պատրաստ եք հանդիպել։ Երբ եք ակնկալում, որ նման հանդիպում հնարավոր է, որ տեղի ունենա։ Երբ։ Երբ։ Որտեղ եք ակնկալում, որ այն տեղի կունենա։ Գիտեք, կարծում եմ ժամկետի և տեղի սահմանափակում չունենք, որովհետև իհարկե Մինսկի խմբի համանախագահները նման հանդիպումներ կազմակերպելու պրակտիկա ունեն, թերևս միակ տրամաբանական սահմանափակումն այն է, որ այդ հանդիպումները տեղի են ունենում երրորդ երկրների տարածքում, և ես իրականում իմ պատրաստակամությունը նոր չէ, որովհետև ես արդեն վերջին ամիսների մի քանի անգամ ողջունել եմ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորմանը։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության կողմից սեղանին դրված սկզբունքների և տարերի հիման վրա, և այդ հանդիպումը և այդ հանդիպմանը մենք պատրաստ ենք եղել, այսինքն դրա մասին առաջին անգամ չէ, որ հայտարարում ենք, և ես հույս ունեմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ներքո հնարավոր կլինի ակտիվացնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը ուղղված ջանքերը։ Իհարկե ուզում եմ ընդգծել, որ մենք նաև հիմա համագործակցում ենք, ունենք Եռակողմ աշխատանքային խումբ Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետների համանախագահությամբ, որը ձևավորվել է հունվարի 11-ի Եռակողմ հայտարարության հիման վրա։ Այդ հայտարարությունը, հիշեցնեմ, տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական կոմունիկացիաների բացման մասին է, որն էլ իր հերթին բխում է նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետից, որի առանցքը հետևյալն է, որ տարածաշրջանի բոլոր կոմունիկացիոն, տրանսպորտային և տնտեսական կոմունիկացիաները բացվում են, ցավոք սրտի միջև այս պահը բացված չէր, որովհետև նաև խնդիր կա, որ երբեմն արվում են մեկնաբանություններ, որոնք դուրս են հայտարարության այս տրամաբանությունից, տրամաբանորեն այսօր Հայաստանի և Ադրբեջանի միջև երկաթուղային և ավտոմոբիլային ճանապարհները, որոնք գոյություն ունեն, պիտի բացված լինեին կամ գտնվեին բացման շեմին։ Ես հույս ունեմ, որ այս հարցում էլ մեզ հնարավոր կլինի
առաջընթաց արձանագրել, բայց այս ամենի կոնտեքստում ես ուզում եմ ընդգծել հումանիտար հարցը, որ ելի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ ձևակերպված է, որ գերիները, պատանները, ռազմագերիները, պատանները այլ պահվող անձինք պետք է վերադարձված լինեին մինչև այս պահը, բայց ցավոք սրտի վերադարձված չեն, և ես կարծում եմ, որ գերիների, ռազմագերիների, պատանների և այլ պահվող անձանց վերադարձը այն կապահովի որոշակի պոզիտիվ ֆոնի ստեղծում, որի ֆոնին և սահմանների դեմարկացիայի դելիմիտացիայի և տարածաշրջանային կոմունիկացիաների և Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և քաղաքական կարգավորման շուրջ տարվող բանակցությունները ավելի արդյունավետ լինելու հնարավորություն կունեն։ Շնորհակալ եմ։ Դուք ո՞ր ձեռքը։